Երեք երգիչ դերասան Արամեն Պետրին նշում էր իր ծննդյան 38-ամյակը։ Չնայած աշխատանքային օրվան նա իր ընկերների հետ երեկոն անցկացրել է Ծաղկաձորում։ Հյուրերի թվում են եղել Գարիկ Պապոյանը, Ավետ Բարսեղյանը, Ռաֆայել Երանոսյանը, Արամայիս Հայրապետյանը, Դիանա Շատվերյանը, Լուիզա Ներսիսյանը և այլ հայտնիներ։ Երեկոյի հյուրերը ակտիվ հրապարակումներ էին անում, թե ինչպես են երգում, պարում, խաղում և ուրախանում։ Ելակետ բլոգի աչքից չի վրիպել այն, որ մինչ Գարիկ Պապոյանն ու Մարիան Նվարդանյանը փորձում են չհանրայնացնել իրենց փոքրիկ աղջկան Ագատային։ Ռեժիսոր Արամայիս Հայրապետյանի կինը, երգչուհի Լուսինե Աղաբեկյանը, երեխայի մասնակցությամբ հրապարակում է արել Instagram-ի ռեջիստրոյի բաժնում, ցույց տալով նրա դեմքը։ Տեսանյութում Ավետ Բարսեղյանը երգում է փոքրիկի համար։ Агата, ты мой друг, я скажу тебе, Այսենց բոլորիտ սիրում եմ, բոլորիտ սիրում եմ, բոլորիտ, Շատ խառն են, շատ։ Սեղան են քշում։ Միրոպե, միրոպե Լուիզ ջան։ Քշեք է սեղան։ Լավ, լավ, լավ։ Ո՞մ էր արի քշում է սեղանի տակ։